Պարոն Պետրոսյան, հարցս վերաբերվում է ճանապարհաշինական կամ ճանապարհաշինության ոլորտում գործող սև խոռոչին, թե ֆինանսական, թե ֆիզիկական առումով, որովհետև փողոցները, որ երթևեկում ես, փոսեր են, որոնք սենց խորը նայես, Կալիֆոռնիան կերևա կես մետր խորությամբ եւ առաջին անգամ մեր քաղաքում որ հանրապետության առաջին անգամ մեր քաղաքում բեռնատար մեքենայի տակ ասֆալտը քանդվել, բեռնատարը ավանում ընկել էր փոսի մեջ, sense բան երբեք չի եղել։ Եվ երկրորդ հարցը դրանից բխող ֆինանսական սև խոռոչը։ Ես տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքային նախարարից փորձեցի հասկանամ 700 կիլոմետր ճանապարհը, որը կառուցվել վերանորոգվել է։ Դուք կարծեմ հասկանում եք, որ ճանապարհը կիլոմետրով չեն չափում, դա պարզ անազնվություն է, որտեղ Կոմիտասի պողոտան մի լայնություն ունի, Կոմիտասի պողոտան հատող Գյուլբենկյան փողոցը շատ ավելի փոքր, բայց ամեն դեպքում փորձել եմ հասկանամ այդ վերանորոգումներից քանիսն է նոր վերանորոգում, լավ կամ այդ փողոցի 5 տարվա ընթացքում չի վերանորոգվել։ Իսկ քանիսն է, որ վերանորոգում ես, հետո միատել ես վերանորոգում, հետո միատել ես վերանորոգում, եւ այստեղ հարց առաջանում, որ կա շահագրգռվածություն, այնքան վատ վերանորոգել, որ անընդհատ վերանորոգես։ Այս հարցը, որտեվ ուրեմն ասում փողոցները կարող են քերթով նայել, երբ է վերանորոգվել, երբ է փոստային վերանորոգում արվել, քանի անգամ է այդ ուղենշումները կատարվել, արդյոք դրանք լումինեսցենտության պայմաններին բավարարում են, թե չէ։ Ինձ հետաքրքիր է այդ հարցը դուք ուսումնասիրել եք, թե չէ, եւ բացահայտվել են եւ ներկայացվել են արդյոք իրավապահ մարմիններին այդ ոլորտում գոնե առերևույթ չարաշահումներ, եթե ոչ կանխամտածված հանցագործություններ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցերի համար, պարոն Խաչատրյան։ Մասնավորապես ձեր կողմից այս հարցի հնչեցումը, որը մեր քաղաքը ասելով ի նկատի ունեք ենթադրաբար Երևան քաղաքը, շատ խորհրդանշական է, որտեղ մեր օրենքի քննարկման ժամանակ, երբ խոսքը գնում էր թիմերում սեփական լիազորությունների նկատմամբ դոտացիաների կառավարման օրինականությունը վերահսկելու լիազորությունը վերապահելու ՊՎԾ-ին, դուք դեմ եք արտահայտվում դոտացիաների մասով։ Պետական Երևանում հիմա զգալի ասֆալտապատման աշխատանքներ իրականացում, այդ թվում օրինակ Միասնիկյան պողոտայի հիմնանորոգումը կարող եմ նշել ուղիղ, սեփական միջոցներով կառուցված է եւ ՊՎԾ-ն մինչ օրս որևէ լիազորություն չուներ վերահսկելու տվյալ աշխատանքների թե օրինականությունը, թե արդյունավետությունը։ Եվ երկու ընթերցման մեր օրենքը ընդունվելուց հետո, այո, ես ձեզ երաշխավորում եմ, որ Երևան քաղաքում իրականացվող ճանապարհաշինության աշխատանքների նկատմամբ հետայզու պատշաճ վերահսկողություն կիրականացվի ՊՎԾ լիազորությունների շրջանակներում։ Մյուս մարզերում եւ պետական բյուջեի միջոցներով նաեւ Երևանում իրականացվող ճանապարհաշինական աշխատանքների նկատմամբ հաշվետու տարվա ընթացքում մենք 4-5 ուսումնասիրություններ ենք իրականացրել, այդ թվում անցյալ տարվա ջրհեղեղների արդյունքում, երբ M6 մայրուղին էր վնասվել Ալավերդու հատվածում եւ վարչապետի անմիջական այցի ընթացքում են ստացված հանձնականի հիման վրա վերահսկողություն ենք իրականացրել եւ այդ վերահսկողության արդյունքներով մի քանի տասնյակ միլիոնի առերևույթ խախտումներ ենք հայտնաբերել, այդ թվում նաեւ արդյունավետության մասով, ոչ միայն միջոցների կառավարման օրինականության եւ բոլոր նյութերը փոխանցվել են գլխավոր դատախազություն եւ նախաձեռնվել է քրեական վարույթ։ Նաև քրեական վարույթներ կան հարուցված, նախաձեռնվել է քրեական վարույթ։ Նաև քրեական վարույթներ կան հարուցված մի քանի մարզերում պետական միջոցների կառավարման օրինականության եւ արդյունավետության նկատմամբ իրականացված վերահսկողության շրջանակներում, այդ թվում Գեղարքունիքի եւ Կոտայքի մարզերում եւ մի շարք մարզային նշանակության ճանապարհներ, որոնք որ վերջին տարին հիմնանորոգվել են եւ կարող է լինել ամփոփության, կարող է լինել հանցավոր ամփոփության հետևանքով չեն դրվել սպասարկման տակ եւ դրա արդյունքում ավելի վատթար վիճակում են հայտնվել 1-2 տարվա ընթացքում, այդ փաստերով եւս պատշաճ տեղեկանքներ են կազմվել, փոխանցվել իրապահներ եւ նախաձեռնված քրեական վարույթներ կան, ինչպես նաեւ այդ փաստերի հիման վերլուծության հիման վրա նաեւ առաջարկներ են ներկայացվել վարչապետին, տալու հանձնարարականներ լիազոր մարմնին, ՏԿ-նին, որպեսզի հետայսու ավելի հետևողական եւ այդ հարցերում նաեւ հաշվենկատ գտնվեն
նոր կառուցվող, այդ թվում նաև ճանապարհները շահագործման հանձնելուց հետո դրվի սպասարկող ընկերությունների պատասխանատվության տակ, որպեսզի նման իրավիճակների մեջ չգտնվենք։ Ինչ վերաբերում է 700 կիլոմետր ճանապարհին, թե ինչ մեթոդոլոգիայով է հաշվարկում ՏԿՆ-ը, ձեր հնչեցրած գնահատականների հետ ես չեմ կարող չհամաձայնել, այո, ճանապարհը ավելի ճիշտ կլներ գուցե ճանապարհաշինական աշխատանքների մակերեսով չափել, ոչ թե երկարությամբ, բայց մյուս կողմից էլ եթե խոսքը գնում է ճանապարհային ցանցի ենթակառուցվածքների հասանելիությանը, X քաղաքից մայրաքաղաք հեռավորությանը, ապա ավելի վիզուալ պատկերավոր է հնչում նաև այդ երկարությունը շեշտելու։ Ենթադրում եմ այդ առիթով են կիլոմետրով իրենց աշխատանքը գնահատում, բայց վճարումները, նախահաշիվները, նախագծերը բնականաբար ճանապարհների լայնության, ասֆալտի հաստության եւ իր չափորոշիչներով է գնահատում եւ վճարվում պետական միջոցներից։ Խոսքս ամփոփելով ասեմ, որ այո, վերահսկողություն արվել է այդ ոլորտում մի շարք, մի քանի քրեական վարույթներ նախաձեռնված կան, որոնք քննվում են թե քննչական կոմիտեի եւ թե հակակոռուպցիոն կոմիտեի վարույթներով։ Շնորհակալություն։ Արձագանք ունեք, խնդրեմ։ Այդ դեպքում ես հույս ունեմ, որ տարին հենց բացվի կամ օրենք հենց ուժի մեջ մտնի, առաջինը կգնաք Երևանի քաղաքապետարան եւ ձեր գործառույթը ամբողջովին այնտեղ իրականացնեք։ Անշուշտ բան շատ լավ։ Մյուս խնդիրը իհարկե լավ կան նաև հանրապետական նշանակության ճանապարհներ եւ ստեղ իրավիճակը ոչինչով ավելի լավ չի։ Այսինքն Երևան-Սևան մայրուղին վերջի 5 տարվա ընթացքում քանի անգամ հատվածները քանի անգամ են վերանորոգվել։ Կամ Երևանից դեպի հարավ գնացող ճանապարհը Սպանդարյանի ջրամբար չհասած այդ հատված կա մի հատ։ Քանի անգամ է վերջի 5 անգամ տարվա ընթացքում դա վերանորոգվել։ Հնարավոր չի ասկն, եթե դու տեսնում ես, որ այդ ինժեներական լուծումը չի գործում եւ պետք է ուղղակի ճանապարհը մի քիչ բարձրացնես, որ սողանքներ չլինեն, եւ դա դու չես անում, դիտմամբ անընդհատ ասֆալտ ես անում, հետո էլի ես անում, հետո էլի ես անում, հետո էլի ես անում, ստեղ այդ մարդուն կամ պետք է բժշկի ուղարկել, կամ դատախազին ուղարկել այդ մարդու մոտ։ Նման աշխատանքներ պատվիրող են։ Իսկ ինչ վերաբերվում է երկարություն, լայնություն, իհարկե համաձայն եմ, որ պետք է մակերեսով լինի, որովհետև M1 ճանապարհի որոշ հատվածներ շատ ավելի լայն է, քան թե միշտ գյուղական նշանակության ճանապարհները։ Բայց ավելի հետաքրքիր բան ասեմ, Գյումրիում 3 տարի առաջ երբ հաշվետվություն էին ներկայացնում, փողոցների քանակով էին ասում են 18 փողոց ասֆալտապատվել է։ Ես զանգեցի Գյումրի, ասում են աստրոյմաշի հետևը մի հատ փողոցի մի հատ հատված ասֆալտել են, անունը դնում են փողոցը հատ է հաշվարկվում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ես ավելացնեմ նաև նախորդի հնչեցրած իմ արձանագրումներին, տեսեք, եթե խոսքը ընթացիկ նորոգումների մասն է, պարոն Խաչատրյան, ընթացիկները 3 տարի կատարվում է կառուցապատողի հաշվին երաշիքային սպասարկման շրջանակներում։ Կարևոր եմ համարում դա արձանագրել։ Հիմա Երևան-Սևան մայրուղու, մասնավորապես ասեմ, Արծվի այն արձանի արջևի հատվածում անցյալ տարի, ուրեմն մասշտաբային նորոգման աշխատանքներ են մեկնարկել, մենք մոնիտորինգի հիման վրա պարզապես մշտական իրականացրենք, հասկանալու ինչա կատարվում եւ մասնավորապես այդ հատվածը կառուցապատող ընկերությունն իր հաշվին երամյա երաշիքային սպասարկման շրջանակներում բոլորովին անվճար պետության համար հիմնանորոգում էր։ Այսինքն երբ մենք տեսնում ենք, որ որևէ ճանապարհ հիմնանորոգում կամ հատվածական ինչ-որ փոխհարցման աշխատանքներ է արվում, որը որ վերջերս են կառուցել կամ հիմնանորոգել, ապա վստահաբար դա երաշիքային սպասարկման շրջանակներում է իրականացվում։ Բայց որակի այդ այո, անխոս համաձայն եմ, խնդիր ունենք որակի, բայց մյուս կողմից էլ չենք կարող չարձանագրել այս մասշտաբի ճանապարհաշինական աշխատանքները մեր երկրում, այդ թվում միջպետական մայրուղները, M4-ը, M2-ը, H2-ը, M6-ը, նայեք, երբ է Հայաստանի Հանրապետությունը ճանապարհային ցանցի այս մասշտաբի հիմնանորոգված, գծանշված բարեկարգ ճանապարհներ ունեցել։ Եվ այս մասշտաբի մեջ այո, նաև դժվար է մասնագիտացված ճանապարհաշինական ընկերություններ գտնել, որոնք որ բարեխիղճ կկատարեն նաև իրենց պարտականությունները։ Վերահսկողության տեսակետից անշուշտ առավելագույնս վերահսկողություն իրականացվում է։ Շնորհակալ